Մենք բոլորս գիտենք Ալ Պաչինոյին իր լեգենդար կրիոսնիացիաց ֆիլմով, բայց եթե նայենք ավելի խորը, մենք կբացահայտենք դերասանին, ով որ ստեղծել է իր կարիերան իր մասնագիտության նվիրվածության վրա։ Նա այնքան էր ապրում ամեն կերպարով, որ ռեժիսորները փոխում էին տեսարանները, դարձնելով ավելի իր մասին։ Ալ Պաչինոն այն դերասաններից է, ում կարիերան բաղկացած է ոչ թե դերերով, այլ շեդևրներով։ Նա այնպես ներխուժեց կինո, որ կրիոսնիացիացից հետո դերասանական խաղը այլևս առաջվանա չէր։ Բայց ամենակարևորը, որ նա չէր ընտրում հարմար դերեր, այլ ընտրում էր վտանգավոր դերեր, որտեղ պետք էր ցույց տալ մարդկային փսիխիկայի մութ անկյունները։ Լիցո սա շրամում ֆիլմում Ալ Պաչինոն վերածում է Տոնի Մանտանային կենթանի հրաբուխի, կոպիտ, ամբիցիոզ, գիշատիչ, որը բարձրանում է վեր ցանկացած գնով։ Նա կերպարին միաժամանակ դարձնում է գարշելի ու ձգող, հենց դա է դարձնում ֆիլմը կուլտովի։ Advocat Դյավոլը ֆիլմում նա այնպես նուրբ է խաղում սատանային, որ ֆիլմի մեծ մասը վստահել չես, արդյոք նրա մեջ չարություն է ստենում։ Նրա խարիզման, հանգստությունը ու իշխանությունը ամեն ժեստի մեջ զգացողություն են ստեղծում, որ սատանան ոչ միայն վախեցնում է, այլ նաև գերում, եւ Ալ Պաչինոն այնպես է խաղում, որ վերջին տեսարանը ընդմիշտ տպավորվում է։ Զապախ Ժենշինի ֆիլմում նա կտրուկ ուրիշ է, գիշատիչ ագրեսիայից դեպի խոցելի կոտրված մարդ։ Նրա կույր փոխգնդապետ Սլեյդը միաժամանակ դաժան է եւ խոցելի ու անհավանական կենթանի, ու Պաչինոն այդ բոլոր գծերը այնպիսի ուժով է ցուցադրում, որ վերջապես ստանում է իր առաջին Օսկարը։ Նրա լռությամբ կադրը պահելու կարողությունը մինչև հիմա սովորեցնում են երիտասարդ դերասաններին։ Ալ Պաչինոն դպրոց է, էներգետիկա, ինստինկտ ու մաքուր կինո։ Ու եթե ուզում ես, ես կարամ հավաքեմ Ալ Պաչինոյի տոп չգնահատված դերերը։ Գրի, եթե հետաքրքիր է, առանձին վիդեո կանեմ։